Ով կհանդի պի, ով կբարևի, ում հոգի համբուր խոսքը կլսեմ, ում ուրախացած դեմքը կարևի, բարեկամական հրճվանքով վսեմ, ով կհամբուրի, ով կհեկեկա, ով կհիանա անսուտ հրճվանքով, գուցե աշխարում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով, գուցե իմ սրտում երգերում իմ մութ, խորքերում ասված իմ հոգու մասին, հեռավոր մեկի անհրճանքն եմ սուտ, մեծված աշխարհի անսուտ երազին, գուցե ապրելով նրա երազում, երգում եմ նրա տակնապները խոր, և թվում է ինձ աշխարհի ուժում, որին չեմ երգում, կյանքս մենավոր, ողջույն քեզ անհայտ, անծանոթ ընկեր, խաղաղություն քեզ հեռավոր եղբայր, ողջույն ձեզ վաղլաչ ծնված կյանքեր, ես եղբայր օրեն ու մտերմաբար, ողջունում եմ ձեզ անցած խավարի իմաստում, տխուր ժպիտով բարի։ Ձեր դեմքի կարը տվես, իմ հոգում հեռու հրի, մի կապույտ փայլ է վառվում, կարծես ես տեսնում եմ ձեզ մոգական մի լապտերի լուսազարդ բին նկարում, մոգական մի լապտերի կապտավուն լուսի նման, այս գիշեր կարող տեսանցիր ձեր հեռու հրինկերի, ուղիղ լաթի վրա նկարում է դեմքը ձեր։